Բարդ ես մեր պայքար հաղորդաշարն է ռուս-թուրքական վանդակի շառնակությունը, հիշեցնեմ, որի տարբերություն ռուս-թուրքական վանդակի, որտեղ մենք խոսում էինք անցալից, մեր պայքարում մենք խոսում ենք ներկայից, բայց կոնցեպտուալ հիմքը մնում է նույնը, անինչ որ փորձենք միասին ստեղծել ռուս-թուրքական վանդակը։ Վերջին երկու զրույցը մեր նվիրված էին ուրեմն այն թեմային, այսինքն արդյոք հնարավոր է հուսապել պատերազմից 2020 թվականի պատերազմի մասին է խոսքը, հուսապել պատերազմից գնալ այսպես փոխված արկահավորմանը, հասնել խաղաղության եւ ապաստորեն այս բոլոր ա, ամեն ինչը ինչ որ կապված է պատերազմի հետ դրանից խուսապել կամ կանխել պատերազմը, ինչպես ասում են, գիտեք, որ դա տարածված տեսակետ է, որ դա հնարավոր է այո նույնիսկ այլأس էլ որ պաշտոնական տեսակետը որտեղ էսուր նայev կառավարության ղեկավարն է պնդում որ այ, այդպես էլ պետք է արver եւ դա բავականին ասպես տարածումը ունի markedans բავականին համոզի չթվում որտեղ օք առաջին հայացքից համոզի չէ որ նա պետք էր երևի գնալ իսկականից այդ այսպես կոչված կառխավորմանը, այդ լավրովյան պլանի եւ դրանով խոսապելով ասենք, չի գիտեմ, պատերազմի զոհերից եւ պարտությունից ու դրա հետևանքներից։ Մենք անցյալ անգամ փորձեցինք ցույց տալ, որ խաղաղություն ինչ որ իմաստով չակերտավոր մենքն է կոչածին խաղաղություն, հաշտություն կոչ ենք։ Ինչ որ պայմաններով, ասես ասած, քիչ թե շատ հաշտ գոյություն հայ ժողովրդի համար ապահովել, հենց հիմա էլ կարելի է։ Եթե մենք գնում ենք այն են պայմաններին, համաձայնում ենք այն են պայմաններին, հենց այս օրն է, որոնք ռուս-թուրքական դաշինքը մեզ առաջարկում են, երբ թվարկեցինք այդ պայմանները մեծ հաշվով դրանք բոլորն են կապված են Հայաստանի ֆաստացի հրաժարումից անկախությունից, ֆաստացի հրաժարումից ինքնիշմանությունից ֆորմալի իմաստով գուցե պարտՊամեն, բայց ֆաստացի դա է պահանջը, եւ մենք պնդեցինք, որ մեծ հաշվով 2020 թվականին էլ մի չի պատրաստվում նույնային այդ պահանջները եույնը այդ բանջարների նույնն է, որ մեծ հաշվում ոչ միան չի փոխվել, բայց իհարկե ես հասկանում եմ, որ սա մարդկանց է թվում ձեզ, է թվում են մարդկանց, որոնք այս հաղորդմանը հետևում են եւ սիրում են համակրում են, ամեն դեպքում համոզի չկարող է, է չթվել եւ շատեր գուցե չէլ թվում համոզի, որտեղ ամեն դեպքում ընդ պատկերացումը, որ եթե մենք չպարտվենք այլ կերպ, կլիներ հնարավոր կլիներ այլ համաձայնության, այլ փոզիջման, գալ ավելի լավ պայմաններով եւ որ պատճառը նրա, որ այսօր պայմանները այդքան ծանր են, հենց պարտությունն է, դա ավարտ կաս թվում է համոզիջ։ Դա ճիշտ չի, դա իրականությանը չի համապատասխանում, բայց թվում է համոզիջ, որովհետեւ այո, կան խարوشչական բնդուններ, իսկ սա խարوشչական է իրականում, սա մանիպուլատիվ է, էս ամողջը է սրան, հա, որ ասենք պետք է խուսափել պատերազմից հնարավոր է խուսափել հասնելով ինչ որ լավ պայմաններով գաղցան, քանի դեռ մենք, սենց ասած, а բոլի ուժեր դի귿վում ենք պարտված չեն գեվան, սա մանիպուլյացիա է իրականում, այդ մանիպուլյացիան ողոված չի անցալի, անձալի անցալի մասին է, անցալից օգտվում են, բայց իրական ողովածը ներկային, ներկայում բարտադրելու համար մարդն էլ անիրատեսական կամ իրականությունը ոչ համապատասխան, ոչ adekvat падկերացում մտածողություն եւ ի վերջո դիմադրողականության պոտենցիալը հարցան մեջ էլի կտրելուն է ողոված Ա, բայց ամեն դեպքում եմ ասում, կան կարուստական թեզեր, որոնք բավականին համոզի չեն տվում եւ որոնց շղտումը, հերքումը բավականին դժվար է։ Դրամաբանորեն հեշտ է, բայց դժվար է զգացման տեսակետից, էմոցիայի տեսակետից, որովհետեւ հենց էմոցիայի վրա այլ սրանք հաշվարկած են, որովհետեւ ապարդության հետ կապված, պատերազմի հետ կապված մարդիկ ունեն շատ հասկանալի զգացմունքներ, եւ այդ շատ հասկանալի զգացմունքները ցույլ չեն տալիս, որովհետեւ Դժվար է դա, իսկականից դժվար է, ես չեմ ասում որ դա հեշտ է դժվար է իսկականից վերցնել ուղղակի սառըն այլ իրավիճակին սառը դատողությամբ սառը դնում եմ </body>բոնցապ եւ հասկանալ որ չէ որքան էլ սա թվա հաճելի է տեսակետը որտեղ ինքը նայե այսօր ո՞վ է հետ հույսեր է տալիս ասում եմ այն ժամանակ հնարավոր է հիմա էլ մի գուցե հնարավոր լինի ինչ-որ ձեւի հիմա էլ հնարավոր կնի խուսափել դա հաճելի է թվում մարդուն եւ մանավանդ այդ բանն էլ կա այդ ստրեսը կապատերազմի partության հետ կապված այդ ինքնքճումը կա շատ էպես բարթողի վրա է նստում այս մանիպուլյացիան եւ ելն եմ կրկնում թվում է համոզիջ, բայց մենք ոնց պայմանավորվենք փորձենք գնանք ամեն դեպքում սառը դատողության ճանապարով, որը դժվար է, բայց որը մեզ դուրս կբերի ճիշտ տեղ։ Հիմա որն է իրականությունը։ Իրականությունը նա է, որ այսպես կոչված լավրովյան պլանին դա հիշում եք այդ լավրովյան պլաններ, չէ՞, այսպես կոչված, դա պայմանական կոչված լավրովյան պլաններ կամ ռուսական իրականում պլանը, որը մեզ առաջարկում էր որպես քաղաքական ալբերակ, մինչև 2020 թվականի պատերազմը եւ երկարտանիներ, եւ կամ մենք դենք համաձայնվել ենք եւ իրականում մեզ ասել ենք դա, այսպես ասած, գործի մեջ, որովհետեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ին մենք ստորագրել ենք ըստեղի լավրովյան պլանը մեծա շոբա ինչ որ դետալներ էս կոմ դետալներն ոքոմ էությունը նույնն է մնում հիմա իհարկե նորից ասակ բայց դա եղավ պարտությունից հետո այ եթե չլիներ պարտություն եւան բայց եկեք համբերատար լինենք եկեք մի հատ փորձենք վերլուծենք տեսնենք թե այն ինչ որ մենք նոեմբերիննի ստորագրեցին որը ըստ էության հենց նույն այդ կարքավարման պլանն էր թեկուզ եւ պաղակրվելուց եւ պարտվելուց հետո կամ պարտությունը ընդունելուց հետո եկեք այսպես ավելի ճիշտ դա զարգացնենք որով պարտվելը եւ պարտությունը ընդունելը ճարբեր բան անեն պարտության ընթննելից հետո եկեք վերլուծենք դեպքն եւ մի գուցե parzvi հենց մենակ այս վերլուծությունից կամ նաեւ այս վերլուծությունից որ մեր պատկերացումը որ պարտությունը այս իրավիճակի վրա հենց պարտության փաստը այդքան մեծ ազդեցություն <a> ունեցել եւ որ եթե չլիներ պարտությունը այս նույնը չեր լինի ինչ որ մենք տեսանք վերջին 3-4 տարվա մեջ այս բանի հետ կապված հա այսպես ասած գործկ화ման սխեմայի հետ կապված մի գույ체 բավականին սասանվի մի գույ체 ավել բանել նույնիսկ պետք չնի կամ պետք լինի արդեն շատ ավելի քիչ ավել բան ավել վերլուծություն կամ ես դումեմ։ Հիմա տեսեք, Լավրովյան պլանը էյություն է եկեք միան դուք հիշեք, մենք մանրամասն իհարկե խոսանք, բայց միայն էյության մասին եք խոսում, ոչ թե դրա ֆորմային մասին, այդ 1000-ը մի կետը, չգիտեմ, մանուն կա, այլ էյության մասին, էյությունը ինքնին շատ པարզ է։ Հայերը զիջում են Ադրբեջանի տարածքները նախինը լինի շուտ հա այդ այսպես կոչված ազատագրված կամ իրենց տեսակետից դրավված տարածքները եւ դրա փոխարեն Ղարաբաղը մտնում ռուսական ձորք։ Այս մենք հիշում ենք, այս այդա քշկիր մանիպուլյացիանն է, նույնպես ասենք դիվանագիտական, որ զիջում են հայերը Բայց տանում են ռուսները, ըստ էության Ղարաբաղը տանում են ռուսները։ Հայական անվտանգության երաշխիքների փոխանэн, ներային Ղարաբաղում, ներային Ղարաբաղի հայերը տանում են ռուսական անվտանգության երաշխիքներ, այսինքն մենք մեր անվտանգությունը փոխանցում ենք Արտակին մի ուժի, մենք ալևս մեր անվտանգությունը չենք փորձում սեփական ուժերով ապահովել։ Սա հիշեցում է, մեն ինչ որ առաջարկում են ոչ թե պատերազմ, ոչ թե 2020 թվական։ Այս մտնում է ռուսական խաղապահ զորքը, որը պետք է լինի այդ անվտանգության գլխավոր երաշխավորը։ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության եւ խաղաղության ապահովման գլխավոր երաշխավոր, այսինքն երկու գլխավոր կետ, Ադրբեջանին զիջվում են կամ Ադրբեջանի տեսակետից վերադարձվում են տարածքները, դրա փոխարեն Լեռնային Ղարաբաղը մտնում է ռուսական ձորք։ Ուրիշ մեծ հաշվով էական բանը այստեղ չկա, այդ մեծ սխեման այդքան ծարծ է։ Հա Եամի արկե կան է ասել որ Ղարաբաղին խոստանում էին այդ ոնց էին քոչում միջանկյալ արկավիճակ մենք մանավաս են խոսում ենք որ սա լրիվ դատարկ դերմին է միջազգային իրավունքի մեջ նման դերմին չկա սա ուղակի խոսք է բարակապակցություն է որ ուղակի ի՞նչ ասենք ինչ որ մխիթարանք էլի այնպես միած սիրուն սիրուն բարր փաթեթավորում սիրուն որ ոչինչ բացարձակապես ոչինչ չի նշանակում բացի այն այսպես ասած հավատից որ դեթե եթե ռուսները դա Ղարաբաղ Այո, ուրեմն դե կգան ու կպահեն ու ոչ միայն Ղարաբաղի հետ չիննի Ադրբեջանը կբավարարվի այդ տարածքով։ Այս էր ամբողջություն այդ պլանի կրկնումը, մնացածը ամբողջը դրա մանրամասներն են։ Ճիշտ է, հիմա Մարտի կան գասեն, այ եթե մենք 20-ի ամռան կամ, չգիտեմ, 18-ին կամ 19-ին կամ թեկուզ 16-ին համաձայնվենք այդ Լավրովյան պլանը, մենք մի երկու տարածքը լավել կպահենք, որը կարևոր է, Քելբաջարը, Լաչինը եւ այլն, հիմա Էլի, չգիտեմ կպահենք թե չենք պահի նույնիսկ չեմ ուզում սրանա մեջ խորանալ։ Խնդիր այն է, որ մենք ելին հոտելում ենք այս հարցերին, են, այնտեղ տարածքային դու տեսակից, այս դ տարածքային, բայց խնդիր չէ, քաղաքական խնդիր։ Մենք պետք է քաղաքական հայեցուն նայենք այդ պլանին։ Ոչ թե տարածքային մի մի քիչ այսքո, մի քիչ այնքո, որը կարևոր է, ես չեմ ժողթում, որ կարևոր, իհարկե շատ տեսականորեն լավ կլիներ, եթե մենք այսպես ասած պահեինք, եթե պահեինք։ Բայց խնդիրը հայեցունը դրանից չի փո այսպես գոչված կարկավարման պլանի մենք ասենք ռուսական զորքի հայտնվելնա Ղարաբաղում ուրիշ ոչ իման։ Մնացած ամինչը արվում է դรามը, որբիսի ադրբեջանը համաձայնվի դրան, իրան տրվում են տարածքներ։ Իսկ հայերին տրվում են անվտանգության արտաքին երաշխիքներ, ցեփական երաշխիքի փոխարեն։ Այնպես որ այստեղ ես ենեմ կրկնում, այդ մանրամասները չեն նեական, մենք պետք է կենտրոնանանք քաղաքական էության վրա։ Ո՞նք դստենք թե ինչ եղավ այտեն մաս խոսք արմ 2020 թվականի նոթ թվականի ամռանը բայց մեծ հաշու նույն այդ բաները նույն այդ խոստումները ինչ որ մի մի փոքր գուցե գուցե շեշտում չեմ ուզում ես դիճաբանության մեջ մտնել մի գուցե մի փոքր փոփոխված կոնֆիգուրացիայով նույնը 2020 թվականի նոյեմբերին 9-ին բայց մի բանը ճշտեմ ես դեռ հետագայում ենք իմացանք այն ինչ որ մենք 20 թվականի ամռանը մտաապես գիտենք այս լավրովյան պլանի մասին այդքան էլ բայց հետագայում ենք իմացանք որ հենց սկզբից ինչպես բարգվեց արդեն তো պաշտոնական խոսքից ຫນ້າເວད་ այդտեղ մեղրի հարցնել եղել, որքան է តարունակ է շուշի հարցնել եղել, բայց նույնիսկ սա եկեք մենք ཐողնենք հիմա, այսպես ասած, քեշքեշ անենք, մենք զիջենք մենք այդ, այսպես ասած, բանավիճողներին, իբր դա էլ չի եղել, իբր եղել է այն ինչքան մենք գիտենք 20 թվական, գիտեն 20 թվականի ամբողջ մոտարը, ասես, որտեղ մերի հարցի եւ այլնի մասին տենց գոնելային բանի մեջ մենք չգիտենք, հա կարող է ինչ որ մարդիկ գիտեն նմարը մաստնի դիրապտող, բայց հիմնականում այն ինչը որ հրաապարական հնարավոր է վերլուծել, մենք չգիտենք։ Лаվ, եկա 2020 թվականի նոյեմբերի 9-ին, մեզ ինչ խոստացան, ասացին՝ դա տեսեք, դուք բաթվել եք այս տարածքներն էլ ինչ որ վերահսկում եք, դա էլ տալիս եք, բացի այն, ինչ որ գրվով կորցրել եք, ասենք, քելբաջարը տալիս եք, աղդամը տալիս եք առանց գրվի, դրա փոխարեն գալիս է ռուսական զորքը, յերաշխավորում է Ղարաբաղի հայերի անվտանգությունը Ղարաբաղի մեծ մասի այնտեղ հադրութը եւ այլն չի հաշված, որը նույնպես գրվով կործրել է։ Ռուսական զորքը գալիս է յերաշխավորում է հայերի անվտանգությունը, յերաշխավորում է ուրեմն Հայաստան-Ղարաբաղ կապը Լաչինի միջանցքով։ Հա, եւ դրա փոխարեն ստանում են խաղաղություն։ Ահա, մի բան էլ կարևոր մռացա, որ այն ժամանակ ինչ էին մես խոստանում, նաեւ 20 թվականի ամրանը եւ դրանից առաջ այդ լավրովյան պլանով որ բացի այս ամենիչի article-ում, ուրեմն ռուսական զորքը գալիս է տարածքները զիջում ենք, մենք ստանում ենք խաղաղություն։ Խաղաղության պայմանագիր գուցե չենք σταν դրա մասին դັ້ງ լրում էին, փորձում էին դրան չշեշտել, բայց ասում էին ովքեր որ օնակ այդ տեսակետի կոմունակիստներին դեր այժմանակ գամ ովքեր որ post factum-ն մի անցան այս տեսակերին ասում են, այն ժամանակ դենս պետքի անենք խաղություն է ինքը ստանալու, խաղություն լայն իմաստով, բառիզբոն իմաստով, այսինքն ճանապարներն են բացվում, չգիտեմ, առևտուրն է վերականգնվում, հարաբերություններ, եւ այլն, եւ այլն, մի խոսքով սովետական բանով ասած՝ мир, չգիտեմ, ոնց է իննասում, мир дружбы народов, չգիտեմ, կանն էր, որ ծաղրելով ասում էին՝ мир жвачка маладор, sense մի բան։ Սա մի միա դրախտ է ինքը ստանում, այս ամենի արդյունքում։ Էդ էլ ինձ խոստացում, ինքը պատրաստ միշ Ես պես այն ներկայացնում որպես խաղաղություն, ոչ թե որպես ուղակի կարգավորում, ոչ թե որ ու ուղակի ռուսական զորքը կգալ, որ մենք խաղաղություն կստանանք դրանով համափարփակ խաղաղություն։ Եվ հիմա նույնը մենք խոստանում են ըստ էության 20 թվականի նոեմբերին, և նույնային спаսումներ է թե պարտությունից հետո։ Մարդիկ մտածում են, որ թերք ու ցավը գինը դրվել, պարտվել են, բայց Ինչ մենք ունենք, ինչ որպես խոստում կամ որպես ակնկալիք լռելայն թեկուս։ Որ հայկական Ղարաբաղը մնում է, հայերը մնում են Ղարաբաղում, հյուր երաշխիքը ռուսներին նույնիսկ մարտիկ կային ուրախանում էին ու այդ բացում էին։ Դե գիտենք որ նոմա մարտիկ կային, որ դե գիտենք այժմ ուները լավ ավելի ուժեղ երաշխիք կներն օտոմեծ հզոր պետություն է Իրան շատ պետք է այդ ներկայությունը Արցախում, բαρձա որ Իրան այդ երաշխիքը կտան ու կմնան ըտեղ ու հաստատ հայկական կմնան ու ավելի լավ երաշխիք կան բուն հայկականը մեր մարտի կային եւ այդպիսի պատկերացումներ կային եւ յուրシェルի մեզ ասում են խաղություն կլինի այս ժամանակ եթե հիշեք, էս հիշեք տես չէր պատկերացումը որ դեռ ինչ որ ճանապարհ պիտի տարիները անցնենք մինչև այդ պայմանագիրը կնկվի ճամփեքը բացվի չէ մարդիկ հենց մի անգամից էլ սпасում է 20-ին նոեմբերից հետո ես շատ լավ հիշում եմ ով մոռացել է մոռացել բայց շատ լավ հիշում եմ հենց այդպես էլ սпасում է որ հենց այդ ճանապարհներն են բացում Թուրքիա այդ սահմանն է բացում Ադրբեջանի հետ առևտուր եւ անივել այս 4 տարվա process-ը այս ժամանակ Էդմարտ กանցից, որոնք ոչ մեկի չէր պատկերսում, պատ որ այսքան ժամանակի անցնելու։ Այս երկու հիմնական խոստումը մենք ունեցանք նաև այն ժամանակ, 19 նոյեմբերի 20 թվականի, եւ ի՞նչ եղավ։ Այսինքն բոլորս տեսանք ի՞նչ եղավ այս спаսումների հետ, որ գնել եք, որ սենց Ժպիտա մոտոս չնայած վատ բանի մասին եմ խոսում, հենց նական այդ բանն է, այդ հենց նականի վերաբերմունքա չեմ կարողանու տակցնել։ Չնայած ցավ ցավով եմ դարձականքում, աձնագրում միště տեսանք, մենք տեսանք, որ նախ ոչ մի անվտանգություն երաշխիք չաշխատեց։ Զեսից քան ռուսական զորքը մենք բոլորս տեսանք, որ անվտանգության երաշխիք չի եւ չի կարող լինել։ Որքան էլ առաջին հայտကျствуուման, որ Ռուսաստանը այդքան հզոր պետություն է, որ ինքը այդքան շաղգրգրված է Ղարաբաղում ներկայություն ունենալու եւ իրող շաղգրզրված էր եւ որ այդ հայկական մնա, որ ինքը կարողանա այդտեղ ներկայություն ունենալ, մենք տեսանք, որ դա ոչ չաշխատեց։ Իհարկե, այստեղ էլի խնդիրն այն է, որ ծագսը դա տեսնելու համար ամենևինալ իրական պետք չէ այդ ամenchը վերապրել որովհետև իհարկե մեր պատմական փորձը եւ ոչ շատ ող պատմության փորձը բավականեր հասկանալու համար այդքան անախապես եւ Եր, իհարկե մարդիկ եղել են որ դրա մասին զգուշացրել են ես էլ եմ այդ մարդկանց մեջ եղել չեմ ասում ես շատ հանճար եղեմ եղել ոչ կամ այն մարդիկ որոնց այդ հանճարեր լինելու խնդիր չկան բավականեր միայն երկու բան հիշել մեկը 1988-ին եւ հատկապես 90 90-ին 91 թվականի դեպքերը, որտեղ մենք տեսել ենք ռուսական զորքը որպես երաշխիքային վտանգության Ղարաբում, հենց մեր ծերուննա տեսել եւ ինչովա դադարվել 90-91 թվականներին գործող օպերացիան։ եւ ով դա չ, դա էլ բավական չէ, մի քիչ ավելի վախ պատմությունը նայելով, այնինչ որ մենք խոսում ենք ռուս-թուրքական վանդակում 2020-21 թվականի դեպքին, ունի ավելի բավականին։ եւ այդ ամեն ինչը իհարկե պատահականություն չէ, եթե դու օրինաչափությունները հասկանում ես, հասկանում ես, որ այդպես չի աշխատում։ Այսինքն, եթե դու քո անվտանգությունը փոխանցում ես արտաքին ուժի հзор ուժի, դա լինում, ա, ինչ լինում, ա, լինում, ա, լինում ա, է ինչ-որ լինում է, լինում է շատ տարբեր, նայած արդեն այդ արտաքին ուժի այդ շահերը ու ոնց կաշխատեն կոնկրետ իրավիճակում, դու արդեն իրավիճակի դերը չես։ Եվ բայց ցավոք սրտի մենք այդ փորձը Չենք ուզում հիշել, չենք ուզում հաշվի առնել, երբ ստացանք ինչ, որ ստացանք շատ արագ 3 տարվա մեջ բարձրացած, որ ոչ մի անվտանգություն երաշխիք ռուսական զորքը չի կարող լինի հարավաբում։ Հիմա իհարկե կարող են հարցանոմի պատճառել, թե ինչու այդ, է այդպես եղավ, որ այդ հայաստանի ողքն էլ կար, այո, որոշ ճափով գուցե հայաստանի ողքն էլ կար, բայց դա եական չի։ Մենք ぼրս հաշվում ենք, թե որ 23 թվականին այն ինչ ուտվում է վարցախում ռուս-ադրբեջանական փոխհամաձայնության արցունքեր չի այսինքն այնպես չի որ ռուսները ու շատ էին ուզում պաշտպանեին հայերին Ղարաբաղում եւ ցողնեին որ Ղարաբաղ հայկականն է բայց չկարողացան չար турքերը եկան իրանս կոտորեցին ու տեղից վռնդեցին ռուսներին մենք ぼրս հասկանում ենք է, որ դա նրանից շեր ռուսաստանը այնքան թուլացել էր որ Ադրբեջանական բանկի դեմ բանչեր կարողանալուք հաշվում ենք որ սա փոխհամաձայնեցված է։ Ինչու է փոխհամաձայնեցված։ Դա սա իմ արդեն հանգամանքների խնդիր է։ Հա կարող է սկզբանը ռուսները այդպես չէին հաշվարկում։ Սկզբանը իրանք էլ պատկերացում էին որ երկար կմնան Արցախում եւ a ոնց որ իրանցել պետք էր որ արցախում հայ մնա կարող, բայց հանգամանքները փոխվեցին, շատ տարբեր հանգամանքներ աշխարհում, տարածաշրջանում եւ եղավ այն ինչ որ եղավ։ Եվ ամենակարևորը մենք հիմա չենք ուզումes պատճառները վերլուծել, սա արդեն կարող եք մի անոր վերլուծել, սա իհարկե հետաքրքիր ու կարող է։ Փաստը, ունում է փաստ ռուսական խաղապազորքը բացարձակ երաշխիք ճեղավ, ոչ խաղաղության, ոչ արցախում հայեր ի մնալու, ոչ մի բանի, ոչ նույնիսկ առավելևս հայաստան-արցախ կապի։ Այդ միջածքը։ Ես աշկե կոչ եղա, որը կանխատեսել էր։ Ինչ է? Մասա հիշացնում են ինչ-որ բոլորը ասեսպես թե այնպես տեսան, գիտենք եւ հուսամ գոնե այս անգամ գոնե մի 100 տարի կհիշվի մեջ շահույթան մեջ գոնե մի այդքան կամենա որ նորից այս նույն ծուղակը մենք չնգրենք անընդհատ որովհետեւ չա ոչ մի կապ չունի պարտության հետ այն որ ռուսական զորքը երաշխիք ճեղավ հայելի անվտանգության Արցախում իրոք եթե մտածեք դա պարտության հետ կապ ունի այսինքն եթե մենք չպարտվենք ռուսական զորքը ավելի լավ երաշխիք կանգներ հայերի ի՞նչ դรามա բանություն ինչու այստեղ այդ կապչունն է, այստեղ ռուսական քաղաքական կապուն ռուսական զորքը որպես երաշխիք եւ ոչ մի ռուսական է, այստեղ նույնիսկ հարցը ռուսականն է չի։ Ընդհանրապես սեփական անվտանգությունը փոխանցել հանձնել ուրեմն երրորդ մի կողմի ամբողջությամբ, ոչ թե որպես դաշնակից, այլ հենց ամբողջությամբ դու դալես ասում ես ես չեմ էլ երաշխավորը ռուսաստանն է, паստացի երաշխավորը, կամ չգիտեմ ինչ որ մի այլ երկիր է երաշխավորը եւ ի՞նչ կապ ունի սա պարտության հետ ոչ մի։ Նույն ձևով Եթե չգիտեմ, պատկերացնեմ, որ պատերազմ չի եղել, բարդություն չի եղել։ Ռուսական զորքը գալիս է Ղարաբաղ նույն տրամաբանությամբ, մենք ովքեր որ քննադատում ենք, այն ժամանակ էլ նույնն ենք ասում, եւ նույնն ենք ասում հենց տրամաբանության վրա հենվելով։ Որ Ռուսաստան Ղարաբաղ զորքի նպատակը չի կարողնել խաղաղությունը մեք որ 5% դա ասենք եւ ընդհանրապես Ղարաբաղը չի երկու ռեգիոնալ քաղաքականությունն է եւ որ հայ ժողովրդի եւ ընդհանրապես աշկարի բոլոր ժողովրդների փորձը ցույց է տալիս որ կամ դու ես ինքդ ես կու անվտանգության երաշխիքը թեկուս քո կո դաշնակիցները ունենալով կամ եթե դու դա փոխանցում ես ուրիշին դու ալևս իրավիճակի տերը չես եւ լինում է շատ տարբեր սցենարներ կարող են լինել այդ թվում ամեն ինչ ինչը ինչ, որ եղավ մեր հետ Եվ սա ելեմ կրկին ոչ մի կապ չունեն բարդության հետ, որտեղ սրան մասին խոսել են յեփսական խտեսել են, ովքեր որ խոսել են եւ քննադատել են այդ գողապարը, խաղապահ զորքունցներու գողապարը Ղարաբաղ, ցամենք խոսենք նայում ի՞նչ է պատահած։ Եթե մեկը ինչ որ կարող է, կարող եմ մի բան չեմ տեսնում, մի բան չեմ հասկանում, կարող ինձ մատնանշել, թե պարտության այդ սա ինչ կապ ունի, այնու ռուսական զորքը երաշխավոր չհանդիսացավ Ղարաբաղում հայերի, ինձ բացատրի, ինչ կապ ունի սա պատերազմում մեր партության հետ կամ партության ընդունելու է։ Ես այդ կապը չեմ տեսնում։ Մյուսը՝ խաղաղություն, ի՞նչ է խաղաղություն։ Չկա ոչ խաղաղության պայմանագիր, չկա նաև այն ինչ որ պատկերացվում է որպես խաղաղություն, հա՞, որը նույնպես որ այդ ιεրաշկիքի մեջ է մտնում։ Այսինքն, որ չգինամ այդ նույն ճանապարհները կբացվեն, արբետուրը կլնի, սարքանները բաց կլնեն եւ Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ ինչու՞ մա չկա ոչ մինչեւ հիմա։ Ինչ կապ ունի սա հայերի партության հետ։ Աբճուն ինչ է։ Մենք բարտվել ենք, մենք, մենք մեծ հաշվում համաձայնվել ենք այն պայմանների, ինչ որ թղթի վրա մեր առաջ ձևակերպվել է, եւ դրանից հետո 4 տարի է անցել, եւ չկա այն, ինչ որ պատկերացվում էր, չկա այն, ինչ որ պատկերացվում էր, որպես նոյեմբերի 9-ի փաստաթղթի արձունք խաղացուն եւ հոստացվել են մեզ աստերության։ Այդ ամինչը չկա, եւ նույնի ձևի, ինչու էt ամեն ինչը պետքա լիներ։ 2020 թվականի օրինակ, չգիտեմ դրանից առաջ մենք համաձեվում էինք այդ Լավրովյան պլանին, որը նույնպես խոստանում էր խաղաղություն, ինչու պետք է այդ խաղաղությունները, ինչու պետք է սահմանները բացվեին, ինչու պետք է ինչու պետք է, է, է ինչու պտի, ինչու պտի այլ կերպ լիներ է, իրավիճակը քան եղավ, որովհෙ հիմնավորում չկա, եւ партնության հետ է նույնպես որովև կապ չունի։ Ինչ կապ ունի партտությունը սա այդ, որովհෙ մեկը ինձ բացատրի իրականում կապչուն։ Ինչու է կապուն։ Կապունինը քաղաքականության, ռուսական քաղաքականության հետ, ռուս-թուրքական դաշինքի քաղաքականության եւ պլանների հետ, եւ ադրբեջանի քաղաքականության եւ պլանների հետ։ Կոնի մասին մենք բազմիցս խոսել ենք, ինչու հիմա չկա խաղաղություն։ Առաջինը, որովհետեւ ընդհանուր պլանը ռուս-թուրքական դաշինքի իհարկե ոչ թե խաղաղությունն է, կամ Ղարաբաղը, կամ չգիտեմ հայ-ադրբեջանական հարաբերությունները, այլ ռեգիոնում նոր նոր իրավիճակ հաստատելը այդ թվում դա ընդհանրում է Հայաստանի անկախության փաստացի կորուստ ոչ միայն Հայաստանի, բայց մենք հիմա խոսում ենք Հայաստանի մասին։ Եվ ուրեմն պատճառը, որ մենք ուրեմն 20-ի նոյemberից հետո մինչև հիմա չստացանք ոչ անվտանգություն, ոչ էլ խաղաղություն, եւ դեռ ավելին հայկական Արցախն էլ այսօր դեռովս այլևս գոյություն չունի, ըստ ոհին, պատճառը ոչ թե պարտություններ, այլ պատճառը քաղաքական պլաններն էին։ Եվ Ռուսաստանի ադրբեջան, եւ Ադրբեջանի եւ, իր է, և է, է, չեր, այդ քաղաքական պլանները բացարձակապես չեն փոխվել համեմատած, ասենք, մինչեվ պատերազմի վիճակը։ Ու ինքնին πάρχ ձեր երևի ճարջել հիմնավորել, որ Ռուսաստանի քաղաքական պլանները, երբոր իրանք այդ Լավրովյան պլանը եւ առաջարկում էին, πάρχ ձեր որ Արցախը ճերե վարչակում քաղաղությունը չէ, այլ մեն առիթեր ռեգիոնում հաստատվելու համար եւ ռեգիոնում նոր տիպի գերակայություն հաստատելու համար որից անհուսափելիորեն բխում է նաև Հայաստանի այդ տվում Հայաստանի ինքնիշխանության, աստածի կամ անկախության աստածի կարկավիճակի խնդիրը, անկախ նրանից, թե ինչ կլիներ Արցախի հետ, եւ մենք տեսանք ավելին։ Մենք բանը մասնվելուց ենք, որ պարզվեց, մենք հասկացանք, որ նաև Ադրբեջանի պլանները շատ ավելին էին, քան ոչ մի նորակի տարածքներ վերադարձնելը, այլ նույնիսկ Արցախը, որովհետեւ իրենք Արցախն էլ էսով ստացան, վերցրել են ուժով, բայց դրա vraie կանք չեն առնում եւ իրենց նպատակն էր նույնպես ռեգիոնալ են, ռեգիոնալ դոմինացիայի պլաններ են, ընդհանուր իярք է այդ ռուս-թուրքական դաշինքի որպես մաս, հա, որպես այդ դաշինքի ինչ որ մակարդակում տարածաշրջանային դոմինացիա իրանքել դրան ցկում են։ Չվիճարկելով Ռուսաստանի եւ Թուրքիայի քարքավիճակները բնականաբար։ Հիմա այս ամեն ինչի ոչ մի բան չի փոխվում։ Իհարկե կարող են ասել, այ գիտակ չէ Ադրբեջանի ախորժակը բացվեց, այս ամեն ինչի արցունքում եւ հնդածը սկսած բացվել ոչ։ Մեկ այստեղ ուտեստի մրցույթուն չենք։ Սա քաղաքականություն եւ քաղաքականության մեջ ոչ թե խնդիր է ախորժակ բացվելն է։ Պտեսականորեն դա կարող լինել, բայց սա այս դեպքը չի այն այն որ մենքի սկզբանե դա տեսել ենք եւ վերլուծել ենք որ կային շատ հստակ պլաններ եւ շատ համաձայնեցված փոխհամաձայնեցված պլաններ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան մինչեւ պատերազմ եւ այստեղ խնդիրը բացարձակապես ախորժակը չի եւ ոչեր ինչ որ իմպրովիզացիաներն են այլ երկարատև պլանավորված, ռազմագետիկ եւ տակտիկական մակարդակում նույնպես քաղաքականություն։ Եվ այստեղ մեծ հաշով ելեմ կրկնում, ոչ միան չի փոխվել համաձայն 2020 թվականի հետ։ Եվ մենք որ ոչ թե ովակի է ապնդում, այլ մեր ամբողջ նախնին խոսակցությունները վերհիշելով, ալբեր թե զեր տարբեր հիմնավորումներ, մեկ դրանում պետք է արդեն համոզված լինենք, եւ եթե համոզված չենք եղել, ասենք հիմնավորումներով իրականությունը մեզ ցույց է տվել, ինչ որ եղել է։ Յընթադրենք որ 2020 թվականին կամ դրանից որովե չգիտեմ մի տարի, երկու տարի, 3 տարի առաջ մենք համաձայնվում էինք այդ կառկավորման պլանին, որը մեզ առաջարկում էր եւ որը այստեղ ցան նույնն էր ինչ որ մենք ընդունեցինք 20 թվականի նոյեմբերին մեծ հաշվով, ի՞նչ որ դետալներով talkել, բայց մեծ հաշվով դեպիք մենք ստանալու էինք նույն արդյունքը, այն իմաստով, որ դրանով ոչ միան չեր ավարտվում, դրանով ոչ միան չեր լուծվում, դրանով այ ոչ միան չեր ավարտվում ընդամենը շարունակվելու է ավելի վատ դիշքերից մենք հասկանալու ենք, բացահայտելու ենք մեզ համար, ոնց որ հիմա հասկացանք եւ բացահայտեցինք, որ Արարագաբաղի հարցը չէ, ոչ մի Արարագաբաղի հարցը առանձին վերծված չկար, որ Հայաստանի հարց է եւ որ հաջորդիվ դրվելու է նույն ձևի ոնց որ հիմա դրված է, ապա այն Հայաստանի փաստացի անկախության հարցն է։ Ահա որովհետեւ այդ մեծ ռուս-տուրքական plany-ի մեջ մենք տեսանք, որ ինչը պահանջվում Հայաստանից, նույն Սյունիքի հարցն է դրվելու։ Եվ փաստացի դրվել է մենք հետո դա իմացանք որ այդ խոսակցությունը կար եւ նույն հայաստանի պաշտպանության համագարկի հարցներ դրվելու անգամ նա ինքն է պարտվել ենք թե չէ այս բոլոր հարցերը եւ արտաքին քաղաքականության հարցներ դրվելու որովհետեւ էլի խնդիր էր դրվելու արևմուտքի հետ հարաբերությունները եւ անեն եւ անեն եթե դրանք լինի այսինքն նույն ձևով այդ կարգավորման պլանը նշանակում է եւ այն ժամանակ օցոս <N -2> նոյեմբերի 9-ին համաձայնվել ռուս-թուրքական այդ քաղաքական ընդհանուր դրամաբանությունը մասը դառնալ դրա ենթարկվել դրան, այսպես ասած վասալությունն է դրան հայտնել եւ մարտիք որոնք դա այս ժամանակ առաջարկվում է իմնա բարձր մակարդակում։ Մենք շատ լավը հասկանում էինք, որ ինչ էին իրանք առաջարկում, որ հartzը արաբաղը չի, հartzը ռուսական դոմինացիան ընդունելն, ռուս-թուրքական դոմինացիան ընդունելն է։ Էս է հartzը եւ 20 թվականի ամրանը եւ 20-ը միջև պատերազմ եւ պատրոնազմից հետո եւ հայերի ապարտությունը սա հետ կապչունի այսինքն մենք մեծ հաշվով հայտնվելու ենք նույն իրավիճակում ինչ որ այսօր հայտնվել ենք մեծ հաշվով հոկեբանորեն գուցե չգինեմ ինչ որ մեկի համար դա ավելի հեշտ դիներ որտեվ կասես դե գոն է պատրոնազմ չկա առանց պատրոնազմի հանձնուեցինք դա հիմա ես չգիտեմ հոկեբանորեն այդ հեշտի այդ ես գործ չունեմ toEqual դեպքում ես խոսում եմ դրամաբանության մասին իսկ դրամաբանությունը ասում է որ դա յելք չէ իսկ եթե դա յելք էս ապա հիմա էլ այդ նույն յելքը կա ընտր այդ դեպքում բոլոր պայմաններին որ ռուստուրկական դաշինքը հիմա այ առաջարկում է եւ համեմատական ինչ որ մի կայունության մեջ, ինչ որ մի ժամանակաշրջան, գուցե եւ ապրեք։ Գուցե ես չգիտեմ, երաշխիքներ ես հաստատ չեմ կարող տալ երաշխիքները կխտրեք Ռուսաստանից եւ Թուրքիայից եւ Ադրբեջանից մի գուցե։ Բայց եույթյունը, ելեմ ասում եմ, ես ամեն ինչ դրանից չի փոխվում եւ մենք նույն ճանապարհն աինք կընկնելու, նույն-նույն-նույն բանավեճներ լինելու, նույն իրավիճակներ լինելու եւ նույնքերտ մենք հասկանալու ենք, ելի པարզ բաները, որ արտաքին ուժը եւ հատկապես ռուսական կայսրության հայերի անվտանգության երաշխիք չի, որ ոչ մի խաղություն Չեր բխել այս ամենից, որ պահանջները միայն շಾಟանալու էին ու ավելանալու էինույն ձևի եւ այդ պահանջները վերաբերվում էին ոչ մեն Արցախին, այլև Հայաստանին։ Հիմա մի բան էլ հավելեմ, իհարկե, որ հիմա այսպես պաշտոնական տեսակետը էլ ավելի հերոյա գնում, չէ, իրենք հիմա ասում են օնակ երկրի փաստացի ռեկոպարը հիմա ասում է, որ ոչ թե ուղակի կարկավարման պետք է գնայինք, այլ պետք է հենց սկզբից եւս 18-ից э, այդ Ղարաբաղան հարցից ընդհանրապես հրաժարվելի եւ ուրեմն ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Մի կողմ թողնենք, թե դա իհարկե եթե մենք վերիշ են 2018-20 թվականները, որքան էլ մեջժորթականություն վայելել այդ ժամանակ երկրի ղեկավարը, որտեղ ռեալիստական չէ ընդհանրապես որ դուրս գալ նման բան ասել։ Եվ հիմա տենց ասել այս ժողովուրդը մեզ կհասկանա, ժողովուրդը ուզում է, է խաղացում, դա դեմագոգիա է իարկե կնարեք, անհնար բան է դա, որ մեկը դուրս գար, թեկուզ ամենա populaire մարդը աշնուն և նոման բան ասել եւ դա հասարակության մեջ աճակցություն ստանար։ Կարոորը ել չի նույնիսկ հիմա դա լավ է, թե վատ է, չի ստանալու, բայց մի կոմթող ենթադրենք ստացավ, ենթադրենք համոզեց եւ հիմա ճանաչվելա, չէ՞, Ղարաբաղ-Ադրբեջանի կազում։ Բայց ի՞նչն է խնդիրը բա բա ուրա ըը խնդրեմ բան չի չի չ, չենք ստանում այդ արցունքը որով նորից մենք գնում ենք այս նույն ուակով այս նույն ճանապարով իբր առանձին Ղարաբաղյան հարց իբր չի գիտեմ, էս անեն ենք, կամ են անեն ենք, էս ձիջ ենք, այն ձիջ ենք, այն էլ ձիջ ենք, չգիտեմ Գորիսն էլ ձիջ ենք եւ այնն է կստանանք չէ։ Այս ճանապարը եւ որպե՞ս ասենք անցալի վերլուծություն է փակուղի եւ որպե՞ս ներկայի վերլուծություն է փակուղի միակ բանը որ մենք պետք է adekvat հասկանանք, որ մենք ապրում ենք այս որ դրված է Հայաստանի անկախության հարց եւ դրված էր Հայաստանի անկախության հարց մինչեվ պատերազմը, պատերազմի ժամանակ, պատերազմից հետո եւ մենք երբ որ մենք հարցը այսպես հասկանանք, մենք կարողանանք ճիշտ լուծումները գտնել կամ գոնե տեսականորեն պատկերացնել թե ինչ ճիշտ ելքեր կա։ Քանի դեռ մենք հարցը չենք մարսել, դա գուցե ֆորմալն է ասենք, բայց չենք մարսել թե ինչա դրանից բխում եւ վերջնականապես չենք հրաժարվել այդ Ղարաբաղյան հարց եւ Ղարաբաղյան հարցի կառկավորում կոնցեպցիայից, որը մինչեւ հիմա ապրումա չէ նաեւ չկա Ղարաբաղը, մենք ոչիման չենք հասկանա, անընդհատ էս խավանի մեջ sense-ըսս կմնանք եւ անընդհատ կփնտրենք ու կգտնենք մեզ կեղծ լուծումներ, թե անցալուն եկական, թե այսօրվա նկատմամբ։ Էսքան է այսօր մենք շարունակենք այդ խոսակցությունը հաղաղության մասին, որտով էլ տարբեր ասպեկտներից պետք է դիտարկենք, որտեղ ես հասկանում եմ, որ ինչքան էլ խոսում ենք, միևնույն է, ça պետք է պետք է այնքան ոչ մի չէ վերջ հասկանալի դառնա, այնքան տարբեր բովանդակից էս մեխը-մեխվի et mifidagari մեջ, որտով դա շատ կարևոր է, որ մենք ներկայից կարողանանք ճիշտ ելքեր գտնել, պետք է անպայման այդ այդ հույսերը տարբեր փախուսներ եթե կուզ անցալի մասին մենք անպայման հաղթարենք, ջարդենք, փշրենք եւ այդ մանիպուլյացիաների այլևս չենթարկվենք շնորհակալություն ուշադրության համար